Հա, միշտ։ Վերցնում ես, վերցրու։ Ես գնում եմ դպրոց։ Ահա։ Դիր պայուսակը, սիրունս։ Սիրուն բալա։ Հեռախոսն էլ դիր տեղ։ Հա, Ալեքս ջան։ Տենում ես, ստեղ ցրտոտ ա, Երևան ինչ տաք էր։ Հա։ Այնտեղ դպրոցում կլցնես, թե հետդ տանում ես։ Դպրոցում կարող լցնում եմ։ Հա։ Հագնում եմ ու գնացել։ Չէ, կուրտկա մի հագի։ Պայուսակը դուսդ գցի։ Լավ, ես եմ գնում։ Դու գցի էլի։ Արա։ Օպա։ Ասին դե գնա։ Գնաց։ Հա, սիրունը։ Մի րոպե։ Մի րոպե, շալվարը էս մասնող եմ, սրտիկս։ Մի րոպե։ Դե գնա։ Խելոք կմնաս, ասածներս հիշում ես, չէ՞։ Ոտքդ սիրուն դիր։ Ահա։ Սիրելի հետևորդներ ջան։ Այս այսպես։ Ալեքսին ճանապարհենք դպրոց ու այ մի հատ նայենք ինչ կա, չկա։ Շինություն ա, ես տեսքն ունի։ Սրանք սենց մնացել ա։ Ահա, այս մեր շինությունը։ Այս իմ բակը։ Եկա սիրուն թողելուց հետո։ Ստեղ պիոններս են արդեն ծկթում։ Հեսա կակաչները հələ տնամ միջուկ ունեն։ Այս ցեմենտ բիտոնի տեղն ա, վախ ա, միջուկ ունեն։ Դες կուկումիլ են, ուռա։ Հələ խայ, ուրախացա։ Երեկ կոկոմը կա գոնե։ Էս մի կողմը նայեմ։ Վախ, ստեղ էլ կա կոկոմ։ Վախ, ինչ լավ ա։ Վախ, ուրախացա։ Անցած տարի գոնե մի հատ կոկոմ չկար։ Էս իմ նոր դրածներն ա։ Էսքանը նոր եմ դրել։ Ոնց որ թե կկպնեն։ Տեսնենք։ Հիմա գնա էս նարցիսներս ա։ Էս ա։ Տեսակ, ինչքան սիրուն են։ Նայեք, ստեղ էլի չի աճել։ Իսկ այս կողմից կոկոմ կա։ Հետո էս դեռ ավազն ա, այնքան թարս տեղ լցվեց։ Բիսեդկան նստելուն խանգարելու ա։ Այս թե ոչինչ։ Եկեք թութոներից տնանք։ Կերել եմ գնացել, այսքանը կերել են, այս մնացել է։ Բայց մաքրել ա ուզում հայնա։ Էդ այդպես։ Ստեղ զանգակս մեծացել ա։ Ստեղ առաջ գնանք։ Մամայ ծաղիկը նայում եք, ինձ սիրուն կոկոմ էլ ա։ Ընտիր։ Էս էլ իմ իրերն ա, ինչ որ հետս բերել եմ։ Էս իմ կտրոնները, որ սիրում եմ միշտ մի հատ վերջնահաշվարկ տամ, ստեղ իմ դեղերը, ակնոցները։ Այ, Ալեքս, գնումներից էս ճուտիկն ա հանել, տեղավորել, էս ենք գնել։ Մեկ էլ էս նապաստակը Զատկի տոնի համար։ Մնացածն էլ էս հատ էս աղջիկը շրջեմ ու զրուցենք։ Հիշում էիք, չէ, որ ասի դնեմ հեռախոսը ու դեմքով միանամ ձեզ, ասեմ ինչ եմ արել։ Մի տան մեջ ժողովուրդ մաման զանգում ա, ասում ա՝ կոֆե դիր գամ, կոֆե խմենք։ Դե համ վերև կոֆե ունեմ, համ ներքև գիտեք, ու քանից զի այսօր ապրիլի 7-ն ա, իհարկե ես առանձին հոլովակով կնկարահանեմ, հա, ձեզ կշնորհավորեմ, որովհետև դուք ավելիին եք արժանի, բայց ես մամայիս ուզում եմ քաղցրով շնորհավորեմ։ Եկեք տեսնեմ, ստեղ ինչ ունեմ, այս քաղցրներից, էս ով ա, էս թեյ ա, էս թեյ ա, էտը կարկունով իմ ամենասիրելի, էս ով ա, էս տրուֆել, վատը նայա, գիտեք չէ, որ մամաս չի սիրում սենց համով կոնֆետներ, ինքը հասարակի մեջ ա, ու սա ա, երևի էս պուպուշ քաղցրով մամայիս հետ կոֆե խմենք, դե էսքան որ ցույց տվեցի, էս քաղցրներն էլ օնլայն հարթակով եկեք հավաքվենք, տեսնեմ ով ինչ ա սիրում, սրճենք։ Ալո, ալո, հա, Հեղինետը։ Ահա, սիրելիներս, ձեզ ասում եմ, տադամ։ Այստեղ արդեն դեմքով եմ ձեզ ասում, բարի լույս սիրելիներս, բարի լույս հարազատներս։ Այստեղ առանձին հոլովակ եմ նկարահանում, բարձրացել եմ վերև, մամայի հետ սրճելուց հետո, մի հատ թարմացել, պուպուշացել, սիրունացել, իմ էս սիրուն շորիկը հագել։ Կհիշեք աշունը, որ ստացել էի նվեր, ինքը քիփ էր, իսկ հիմի թույլ, հավես, սիրուն, լավը, փոփուկ, տաքուկ, ինչքան լավն ա, սրտիկս ապրես։ Ինչ էի ուզում անեմ, Գնումներս համ ցույց տվեցի առանձին հոլովակով, հա, կտեսնեք, չգիտեմ երբ կդնեմ, բայց որ կտեսնեք, սրտիկներ ջան։ Համ էլ կրկին անգամ ասեմ, էլի ձեր ապրիլի 7-ը շնորհավոր, միշտ լինեք սիրված, հարգված, գնահատված, որ ամենակարևորն է այս կյանքում, ու եկեք մի հատ հասկանամ, այս ինչ եմ ուզում անեմ, քանի որ այսօր, հա, այս իմ հագածն ա, էս էլ ա շատ սիրուն, էս էլ Մարինայիս ուղարկածն էր, այնքան դուրս եկել ա, չեք էլ պատկերացնի։ Ճանապարհ ինձ տվեք։ Էս ավսեմ ամառային ա։ Երեխեք, նենց եմ սիրում, որ շորերը պիտակով թողնում եմ, հետո հագնում։ Հավես ես գալիս ա մի այլ կարգի այդ պիտակը պոկելուց, փոքր երեխու նման ուրախանում եմ։ Հələ ասեք, տեսնեմ, ձեր մոտ էլ ա այտենց, թե ոչ։ Ոնց եմ սիրում, որ արդեն այս ռեմոնտային գործերից պրծել եմ, թևերն էլ ուղղեմ, որ քեփս գա։ Ու այս հենց հավեսով, մեկը ինչքան շատ գարդերոբ ես ունենում, զգեստապահարան, այնքան մեկը էլի քեզ քչություն անում, բայց որ բացում եմ այս հենց սիրուն իմ պայուսակները, մի մասն էլ այնտեղ, այն մյուս պահարանում, ասել եմ, չէ, այս մյուս պահարանից դռներն եմ փոխելու, բայց հիմա ֆինանսի պայուդրամանսի, այ տենց բաներ, սիրուն կա դրա։ Էս էլ տարանք, հեռախոսս վերցնեմ, սիրելի հետևորդներ ջան, ու վարագույրս տանեմ կարելու, թե չէ Ալեքս, ներեք, որ տեսավ, ներքև ենք, բա ես չեմ պառկելու, ասում ա։ Ես չեմ ուզում, ես ուզում եմ իմ կառավաթն պառկեմ, մամա ջան, ցավդ տանեմ, որ սենց չի ասում, վայ, գժվում եմ ես ուղղակի, այն ոնց են ասում, մի այլ զգացողության մեջ եմ, հա, ընկնում, որ չի ասում, մամա ջան, ցավդ տանեմ, համ ուրախանում եմ, համ ասում եմ, վայ, մեռնեմ ջանի, դու ինձ տենց բան մի ասի, սիրուն ջան։ Так, հա, մի հատ հոլովակս ակտիվացնեմ, սիրելիներ ջան, ու իջնենք ներքև, կոֆե խմենք, մամայի հետի խմած կոֆեն ուրիշ ա, բայց էլի եմ ուզում, որովհետև մամայիս հետ պուճուր բաժակով եմ խմում, ասել եմ։ Հիմա, քանի ստեղ եմ, սիրելիներ ջան, մի հատ բալանիս, բանալիս, ոչ թե բալանիս, բանալիս, բանալ, դուռը բանալ։ Այնքան ուրախ եմ, այնքան ուրախ եմ, այ այս ուրախությունս ուզում եմ ձեզ փոխանցած լինեմ։ Շատ էլ թե եղանակը սենց անձրևախառնոտ ա, դրա համար գիտեք ինչ եմ ուզում։ Ուզում եմ հասկանամ սրա հետ ինչ հագնեմ։ հագնեմ, թե որը հագնեմ, հələ ասեք, եկեք իրար հետ ընտրենք, որը հագնեմ, վախ սա երևի, սպիտակը լավն ա, էլի, հա, սա էլ կհագնեմ։ Մտածում էի կամ սա հագնեմ, կամ էլ այս մյուսը, սա կախեմ։ Կամ էլ այսը։ Նայ, բաս ինչ քոնա մեծացել ես։ Հələ ստե նայ։ Իսկ մեծացել ես։ Խայտառակություն է։ Հիշում եք, չէ՞, այս շորս Ռուսաստանից էի բերել։ Մեր ինգայի ճաշակն ա սա։ Ահա, այս բան։ Так։ Բայց, չէ, սա շատ ա մեծացել։ Սպիտակը վերցնենք, մինչև սրան դերձակի ցույց կտամ, տեսնեմ երևի այս թևի տակի, այ այս կարերից կարող է հնարավոր լինի փացնելը։ Իջանք ներքև։ Ու վայ, բաշորը։ Վերցնեմ։ Այս էլ գնացինք։ Ուրեմն այս ընթացքում լիքը բաներ եղավ, այն որ ասում էի իջնեմ ներքև կոֆե խմենք, տենց բան չկար։ Ալեքսիս զանգից գնացի, որովհետև ես իրան չեմ թողում բուֆետից այն կողմ ուրիշ տեղ գնամ, իսկ իրա ուզած բանը չկար բուֆետը, մի խոսքով գնացել եմ, տարել եմ, հետո եկել եմ սկսել իմ մաքրությունով զբաղվեմ, երբ որ Երևան ենք գնում, անկախ նրանից մի օրով էլ տնից մի տեղ գնամ, ես միշտ փոխնորդ եմ հետս վերցնում, երեխու հետ ոնց կդնի մի շորով վեր կենաս, տեղ գնաս, ժողովուրդ, անկեղծ եմ ասում, հո տեսակ, 2 օր ու կես մենք Երևան ենք եղել, էս մայկեն փայլում ա, մի հատ կետ, մի հատ ոչ մի բան չկա։ Ստեղ իրոք այն մեծ մտածողները չակերտավոր ասում են, որ գլուխ գովանես, էս, էս, գովալու տեղ ունեմ, գովում եմ, միշտ ասել եմ, ասենք մեծ մարդը չէ, կարող էն էլ սպիտակ շորը ինքը փչացնի, բայց ուղղակի լվացվում ա, որովհետև 2 օր հագել ա, դե բնական ա նույնը տակից, էս գցենք, որ լվացվի։ Հիմա, սիրելիներ ջան, դպրոց գնացի եկա, վարագույրս տարա կարել տվելու, տալու, տվելու, լավ էսի չէ, տվելու։ Ու ինչ անենք, մի հատ կոֆե խմենք, առավոտ բար լուսախառը մոռացել եմ նեբիլիտս խմեմ, չգիտեմ հիմի խմեմ, թե չէ, բայց երևի խմեմ, որովհետև եղանակն էլ մի քիչ էն չի։ Ու կոֆես դնեմ, դուք էլ ձերը դրեք, գիտեմ իմ հետ սրճողները շատ-շատ են, ինչի համար շատ-շատ ուրախանում եմ։ Ես որ ասում եմ կոֆե չէ, մարդ կա, էս քթալը լիքը-լիքը կլցնի, սա ինչ որ թե փնովելու խնդիր չի, սա սիրողական հարց ա, ես թունդ սուրճը չեմ սիրում, չի ստացվում որ խմեմ, հաճելի ձևով չի իլնում, Իսկ օրինակ հարևանուհի ունեմ, ում շատ-շատ սիրում, հարգում եմ։ Ինքն էլ իմ էս ասում ա, սա ջուր ա, սա ինչ կոֆե, այ այդ ձևի հարցեր կա։ Հələ մի հատ դուք էլ էլի գրեք, տեսնեմ, ով ոնց ա սիրում։ Սիրելի հետևորդներ ջան, մի խոսքով, ով ոնց սիրում ա, կոֆե գրեք, կոֆե խմենք։ Այս բաժակը քանի օգտագործում եմ, հիշում եմ ալա այդ թոռին, որ ասել ա, թե ես դրանով չեմ խմի։ Հավատս չի գալիս, որ ես մենակ սկսել եմ նախաճաշելը, բայց ինչը վերաբերվում է առողջ ապրելակերպին, գոնե մոտիվներով առողջ, եկեք հետևենք, էլի։ Այս տոպրակներից եմ ուզում ազատվեմ, ընդեղ էլ կա, հենա, ցույց եմ էսա տալու։ Էս իմ մամայիս կոֆեի բաժակներն էլ չեմ տեղը տարել, որ լվացվի։ Մի հատ դնեմ։ Ու տենամ մինչև Ալեքսիս գալը կհասցնեմ, բա իմ դեղերս ինչ եղավ։ Ուր դրի, հա։ Ուզում եմ տենամ կհասցնեմ, արդյոք ցույց տամ։ Գնամ գնումների, իրանց թաքուն ուզում եմ, զատկի սփռոց եմ ուզում, տենամ կարամ գտնեմ։ Երևան այդքան շատ բան չեկա, ուզում եմ, որ հիմա տատիկանց տանը մնացած լինեմ, որովհետև միշտ գնում ենք, ոնց որ սենց փախչկան։ Այս անգամ էլ ասեցի, մնամ էլի։ Ով տոպրակի խշխշոցը չի սիրում, ներող, բայց տարբերակ չունենք։ Սիթիներն զատկին վերաբերվող սենց դեկոր էին ծախում, ես այնքան հույս ունեի, որ դեկոր ասի, դե համ դեկորներ, համ էլ ամանի սրբիչներ էին։ Ես հույս ունեի, որ անցած տարվա նման սփռոց կլինի։ Ասի լավ, այս տարին էլ օգտագործեմ ու արդեն լավ կհոգնեմ։ Ինքը դե պարզ ա, որ սրբելու համար չի, բայց գիտեք չէ, որ սիրում եմ սենց բաներ, նոր տարում կախել էի։ Հետո ուզեցա վերցնեմ, հետո ասի չէ, հետո ասի հա, հիմի արդեն վերցրեցի։ Եկեք սիրան էլ այսպես կախենք։ Ես սենց եմ ուզում, երեխեք։ Այս պահին հնարավոր կամ սենց եմ ուզում, կամ երևի միգուցե սեղանին, սեղանների տեղափոխություն էլ ունեմ անելու, շատ գործ ունեմ անելու, տեսնեմ երբ եմ անում։ Այս ուզում եմ տանեմ վերև։ Ուրեմն, էս ենք գնել, որպես զատկի դեկոր, Ալեքսս որ ուզեց, էս ճուտիկը, կնով, էս նամականով, էս մաման էլ հավանեց շատ, ուղղակի խալաթով էր, այն որ իրա տեսքից արդեն գիտեմ նկարեմ իրան, թե չէ, ասենք որ սիրուն ա, էլի չէ, սենց, էս մեր նապոն ա, հետո ախր Ալեքսի խասիաթը ինքն այնքան վռազմ ա, հետո ավելի սիրուն նապոններ կային, ճիշտ ա, գինը մի քիչ բարձր էր, բայց կարելի ա էլի մեկ-մեկ տենց բաներ անել, որ գիտես, սա մի տարվա համար չի, օրինակ, աքսեսուարներ ունեմ, որ ինչ ես տանն եմ, ես օգտագործում եմ։ Եկեք լավ տենամ, ինչն եմ ձեզ ցույց տալիս, ինչը չէ։ Էդ էլ տա, չէ՞։ Կոֆեի հոտը գժվցրեց ինձ։ Թարմացած հավեսս տվեց, ասի լավ սպասի։ Բա մի կոֆե չառնեմ։ Սենց կոշիկներ ենք նվեր ստացել։ Այնքան որակով, այնքան ընտիր ա։ Ալեքսիս համար, Ռոբերտն ա առել, այս հոտազերծիչ միջոց, էս էլ ա, էլի բոտիների հետ, ասում ա ձմեռը բոբիկ ոտով, բայց թե մենք բոբիկ ոտով չենք քայլում։ Ամեն մի կոշիկը սենց ցելոֆանը փոթաղ ա, չէ՞, բայց մեկը փաթաթել է։ О боже мой։ Այս թվասկով էս թափում ա դրա համար։ Էս Թամարան է Ալեքսիս սենց տվել։ Էս էլ իմ համար էր ուղարկել, շնորհակալություն Թամարային։ Երեխեք ջան։ Մամա, մաննիկ աշառ, ասում եմ Ալեքս, մեր մոտ էլ կա, չէ, մամա, առ, առա, ընդեղից տեղ ինձ են բերել։ Էս էլ ա Թամարայինը, ամեն անգամ ինքը մեզ միշտ ու միշտ ուշադրություն ա դարձնա, որ չեմ կարա էլի անտեսեմ։ Այս մեկը պետք չի ցույց տալ։ Երեխեք ջան, այս մանգոներ եմ առել։ Այս էլ պետք չի։ Կոֆե։ Օխ, ինչ անուշաբուր։ Միշտ կա ու մենք միշտ առնում ենք, չէ՞։ Համ էս տոպրակովն եմ առել, համ սենց, հետո զատկի սեղանին կտեսնեք։ Էլ ինչ եմ առել, լիմոնչիկի։ Այս այստեղ, ոյ։ Էլ ինչ կար, էլ ոչ մի բան։ Մնացածը նորից պետք չի։ Էս, էսպես, սիրելիներ ջան, տոպրակը առանց ձեզ կծալեմ, որ շատ չնեղանաք ինձանից։ Եկեք սրանց էլ տանեմ։ Ցրտեց երեխեք։ Ուր Երևանի տաքությունը, ուր ստեղի տաքությունը։ Ինչի մի տեսակ կոֆես չի ուզում բարձանա։ Ինքը էփ մա, բայց ես սիրում եմ, որ հավեսով գալիս է։ Այ ոնց է, փախավ։ Փախավ փախչելու պես։ Ու էս ապրիլ-մայիս ամիսը, չէ, մեր մոտ սենց խոնավարն է։ Ու ոնց որ խոնավությունը սենց ոսկորը տուտի, մանավանդ որ մի քիչ էլ թույլ ա ալնում օրգանիզմդ, սաղ պատրաստ ա, սաղ։ Մի ինչ անեմ, չգիտեմ, թե սրանց պահեմ, Ալեքսը նեղանա ինձանից, թե չպահեմ, բա սենց մնա, ինչ անեմ, այ մարդ, ոնց կլինի տենց, չգիտեմ, հեչ չգիտեմ, լավ թող մնա, տարբերակ չկա։ Եկեք մի հատ սուրճ խմենք ու գնումներ ունեմ։ Եկա Կասառնան, երեկ բացում եմ, ինչի համար բացեցի։ Հա, կիտրոներ ինձ հետաքրքիր, դե գիտեի, որ տանն էլ ունեմ։ Նայում եմ տոպրակով ձու ա դրած, բայց ես ունեմ էլի, սառնանում, գնալուց դեռ Նիկայի օրոք էր, որ վերցրել էի տնական ձու, ուտքանը դե ոնց ուտես։ Բացում եմ, նայեմ տոպրակով ձու ա դրած, էդ էլ մաման ա բերել, մաման էլ հաճախորդներ ունի, որ իրան շատ սիրում են, մենք հայերս սիրում ենք, չէ՞, մեկս մյուսին լավություն անենք, ոնց որ վարձահատույցի նման մի բան էլի։ Մոռացա առավոտն ասեմ, այ մամ ջան, էլ ուր ես բերել տուն, գործի տեղը, ինքը մեկ-մեկ սարքում ա իրա համար, ունի պայմաններ, սիրուն, հավեսով, իրա ուզած բանը սարքում ուտում ա, եթե ուզում ա։ Քանի խոսում ենք մամայիցս, եկեք շարունակենք։ Երբ որ մենք գնացել էինք ռեստորան, չեք հեսա ինչ, ես ուր գնում եմ, ինչքան գումար եմ, չէ, ծախում, վատնում, ծախսում, միշտ կտրոնները պահում եմ, հեսա, մի խոսքով շատ ցույց չտամ, թե սրճարան կլինի, թե ինչ կլինի, որ ճիշտ ա քարտի հավելվածն էլ ա ցույց տալիս, ինչ ես ծախսում, ոնց ես ծախսում, մարդ ես էլի, որ հասկանաս ինչքան քեզ թույլ տվիր, ոնց արիր, չէ՞ որ այդ գումարը դժվարությունով ես աշխատում, շատ մարդիկ մտածում են, որ հա դե իրան իշկա նստում ա, խոսում բան ու օդից փող ա գալիս, բա այս վերջում էլ SMS ստացա, որ տեսակ վերջապես դուք էլ հարգվեցիք, ժողովուրդ ջան, չի կարելի այդքան, բա եթե ապրում ես, պետք ա ամեն ձևով էլ, նորմալ ձևով քու կենսակերպը դասավորես, գոյատևես, գոյությունդ պահպանես։ Ոնց բացատրեմ, երբեմնի ուրիշի կողմից թուքումուր ուտելը, հա, այդքան էլ հաճելի գործ չէ, բայց հանուն քու բալայի բարօրության ամեն ինչին էլ հանդգնում ես։ Ես էլ եմ ասում, կուզենայի այնց լավ պետություն ունենայինք աշխատատեղերով շատ, որ իմ երեխուս ուղարկեի դպրոց, ես էլ գնայի իմ գործին։ Բայց դրան զուգահեռ էլ համեմատական անցկացնեմ, որ եվրոպական շատ-շատ լավ երկրներում մարդիկ ունեն և գործ, և երկրորդ գործ, երրորդ գործ, նույնիսկ բլոգեր, մարդիկ իրանց գումարն այդպես են վաստակում։ Մի խոսքով, սիրելիներ ջան, եկեք իրար շատ սիրենք։ Ու ես ինչի եմ ցույց տալիս, որ մամայիս հետ ուր գնացի, ինչ արեցի, ինչ առանք, ինչը պոկվեց, հա, իրոք, պետք չէր, դա ես կուզեի, որ պոկվեր, բայց թե պոկվեց, կորավ, գնաց, վсё, կարևորը մենք սաղ լինենք։ Ես ցույց եմ տալիս առաջինը իմ երեխուն, որ ինքը հիշի իրա մաման, ոնց ա սիրում իրա մամային ու պապային, այդ էլ սիրո արտահայտության մի ձև ա, չէ՞, կարող ա ես չկանգնեմ, ասեմ, վայ մամ ջան, ես քեզ այնքան շատ եմ սիրում, բայց գործերն ավելի շատ բան են ցույց տալիս, քան խոսքերը, չէ՞։ Խոսքով կարող ա ջան ասես, բայց մտքումդ այնքան վատ պահեր լինի, որ մի խոսքով չմանրանամ։ Գրել եք, որ բանա, վայ, տիկին Թամարա ջան, ծնունդը շնորհավորես կոմենկոմ, մամայի ծնունդը դեռ չի։ Էս ուղղակի, քանի մաման եկել էր Երևան, ասի գնանք միտեղ մեզ լավ զգանք, էլի, կարելի ա, էլի, մեկ-մեկ քեզ թույլ տալ, որովհետև երբ որ ընդերից գալիս ես ստեղ, ես շատ եմ սիրում իմ բնակավայրն ու ծննդավայրը, լավ գիտեք, սրանք լոկ խոսքեր չեն, սա իմ սրտից բխած խոսքեր են, բայց Երևանը իրոք տարբեր ա, թե ուրիշ լավ քաղաքներից, որ ավելի շատ ժամանցի վայրեր ու և այլն սենց բաներ ունեն, թե նաև մեր քաղաքի ճիշտ ա, այս ամառը Երևանը տեղափոխվում ա ստեղ, գիտեք, մարդիկ գալիս են, բայց ամեն դեպքում, սիրելի հետևորդներ ջան, գնացինք, մեզ լավ զգացինք, ես որ ես եմ, իմ խղճի առաջ, ոնց ասեմ, մաքուր եմ, հանգիստ եմ, շնորհակալ եմ Աստծուն, փառք եմ տալիս Աստծուն, որ այո, կա չէ, սենց բան ասում են, ես այնքան մարդ եմ, որ մորս ու երեխուս հետ էս ինչ տեղը գնացի, դա մի քիչ ուրիշ զգացողություն ա էլի, այդ ամեն ինչը քաշողը կիմանա դա էդ ինչ ա, ու ես երբեք անպագորգոր հայտարարություններ չեմ անում, սենց չեմ թիթիզանում, չեմ փոփոլանում, ես կամ էն ձև, ինձ ձև որ կամ, այդ պահին եթե նեղվում եմ, ասում եմ, այդ պահին եթե շատ ուրախ եմ, սենց ժպիտը բերանիցս թափում ա, սենց ուզում եմ գահացնի ձեզ, ու անընդհատ փորձում եմ իմ լավ էմոցիաները տամ ձեզ, որովհետև մենք հարուստ ենք մեկս մյուսով, փառք Աստծու, ես սիրում եմ մեր հայերին, նամանավանդ մեր հայ վլոգերներին, այն անգամ ինձ եթե եմ ասում եք, ում եք սիրում, ում հետ, որ բլոգերներին եք սիրում, եղեք մեր հայերին, հետո նոր մյուսներին, որովհետև մենք հայ ենք, մենք յան ենք։ Այդքան բան, առջևում միշտ ասել եմ, չէ, Արուսին էլ եմ շատ-շատ սիրում, այն օրն էլ էի զրուցում իրա հետ, ասում ա, նայ, այդքանի Երևան ես, արի մեր տուն, այ Ռիմա տատիկանց տնից էր այդ զրույցը գնում, ասում եմ, գիտես, հարմար չէ էլի, մի խոսքով տալիս տանն եմ, ամաչում եմ, չեմ ուզում, այս անգամ ուզում եմ ոնց որ զուտ իրանց տանը մնամ, մորս իրանց նվիրեմ, մյուս անգամ, ու գիտեք, ինչքան ես ինձ լավ եմ զգում, որ կա էլի սենց շփում, ջերմություն, այս աշխարհից ինչ ենք տանելու, ոչ մի բան, ոնց եկել ենք, նենց էլ գնալու ենք, հանձնվենք հողին։ Բայց մեր հետևից ես ուզում եմ կոնկրետ, ես իմ հետևից թողամ հանգիստ, նորմալ, լավ անուն, ուրիշ ոչ մի բան։ Այնպես որ այնքան ասեցիք մամայի ծնունդն ա, ամի մարդ ես մտածում ես, այն որ ասում ա, դու մայ, դու մայ, դու մայ, դու մայ, ամի իսկականից իմն ա, տենց էլի։ Մամայիս ծնունդը չէր, ուղղակի ես իրա օրը ուզում էի տոնի վերածեմ։ Մի խոսքով, տենց բաներ։ Այս մի սուրճի հոտը ավելի ուրիշ ա։ Երեք-չորս ձևին խառնել եմ իրար։ Այդքան բան, սիրելի հետևորդներ ջան, շատ ասեցինք, շատ խոսեցինք, սրտի թրթիռով սպասում եմ վարագույրս երբ ա գալու հասնի ինձ, որ հելա կախեմ ու տեսնեմ ինչ ձևի ա էլի։ Երեկ Ալեքսն ասում է, ես էլ չեմ ուզում ստեղ քնեմ, մամա ջան, մենք խի ենք ստեղ քնում, գնանք վերև։ Երեխեն էլ ա թրթռում։ Առինջ մոլից կուզեի էլի բաներ վերցնեի, բայց թե դրա հնարավորությունը այս պահին չկար, որովհետև ուրիշ պլաններ ունեմ, ուրիշ գործեր ունեմ, կիսատ թողած, Նիկայի հետ պլանավորած։ Դրա համար այն որ կուզենայի լավ հավեսով գորգեր կային նորաոճ, կուզենայի վերցնեի, թեկուզ հենց ննջասենյակի համար, բայց այս պահը այդ պահը չի։ Դրա համար էդ էլ հետո, ուրեմն այդ պահին պետք չէր։ Հիմա սուրճս խմեցի, նախաճաշս արել եմ, Ալեքսի ճաշը պատրաստ ա, իհարկե իմն էլ հետը, ու երևի թե մի հատ արագի մեջ դուրս գամ, մի երկու խանութ եմ ուզում առանց Ալեքսի թաքուն մտնեմ, թե չէ որ մտնեմ այս զատկի սեզոնին, հմի գիտեմ, ամեն ինչ կա, բայց դե մեզ այդքան բան պետք էլ չի, մեզ ընդամենը մի սփռոց եմ ուզում, էն էլ եթե չգտնեմ էլ չեմ նեղվի, որովհետև աշխարհի սիրուն սփռոցները իմ տանը կան, ուղղակի մարդ ես, մի պուճուր փոփոխություն ես էլի ուզում, մանավանդ որ ես իմ ինչ գներ չարժե, ճիշտ ա, Վալտվերիցում նայում էի, լավ էլ գներ կար, բայց ես տենց այդքան այդ չափով չեմ ուզում, թեթևի մեջ մի հավես բան եմ ուզում, Տեսնեմ կգտնեմ, գնումներ եմ պատվիրել, գնամ որը վերցնելու ա վերցնեմ, որն էլ իրանք կբերեն, հետո էլ ինչ ունեմ, այսօր երգի ենք գնալու պարտադիր, վերսկսելու ենք մեր երգը։ Սիրելի հետևորդներ ջան, այդքանը, մի հատ ստեղ եք հավաքեմ ու երևի թե դրսում կհանդիպենք որևիցե մի հետաքրքիր պահով։ Ահա, կենտ հասել է իմ սիրուն քաղաքի կենտրոնը։ Առևտուրս մի հատ նայեցի, ինչ պակաս էր, ավելացրի։ Դրա համար մի գնամ սուպերմարկետ, ասաց Ալեքսին։ Տենանք ինչ կա, չկա։ Եղեք, սունկ չկա։ Ասում եք էլի։ Մի սունկն ինչ ա, որ չկա։ Այնտեղ էլ չկա։ Մի հատ հայրենիքի ջրից խմեմ ու գնամ դեպի խանութ։ Իսկ պարտադիր ա ջոգեիր ես ուր էի։ Խանութում չէի, մամ։ Բայց քու ինչ գործ ես ուր էի։ Դու խանութում չէի, մամ։ Տենում եք, ասում ա, չեմ ջոգում ես, դու ես ուր էիր։ Մամա, դու Դե տեսեք։ Մամա, դու խանութում չէի։ Եկել ա տեսել, ես տանը չեմ, էս պարոնս։ Ու շատ խիստ վիրավորվել ա։ Մամա, բայց դու տանը չէիր, դու Ես գնացել խանութ էիր։ էի գնացել։ Ես էլ գիտեմ, տանը չէիր։ Գնացել էի ստիպված մնա տոտանց տուն։ Ստիպված։ Հա, դու որ տանը չէի, դրա համար գնացել։ Տարկախի։ Ուր ա դա։ Այնտեղ պապայի սարքած բանի վրա կախի, չի վրա կախի։ Հենա արդեն բացեցի։ Ալեքս ջան, այնտեղ չես լսում դու ինձ ընդհանրապես, բացի դու։ Էս։ Հա, այնտեղ կախի։ Վայ, դժվար ա։ Ես չեմ ջոգում, ասում ա, դու ես ուր ես։ Հլա տեսեք, էլի մարդը։ Ոնց չի ջոգում, թե ես էս ուր եմ։ Փակ է դուռը։ Օй։ Ջղային։ Սկսվեց հայոց երգերի երգը։ Վայ, այնքան արագ եմ գնացել, հոգնել եմ, որ ճիշտը ասեմ, երկու օրեր թայար չէի քայլել, քայլելուն էլ էի կարոտել, եթե անկեղծ։ Ինչ եմ գնել, փոքրիկ, կարևորը չվառած լավաշ, չվառած։ Եղեք։ Մանդարինչիկի հենց նոր էին ստանում։ Ասի վայ, փորձենք, ճիշտ է, այս սեզոնին է մի քիչ խափուսիկ ա։ Ես էլ գիտեմ, տանն էի, ասֆալտան նստեի։ Աստված ջան, ինձ համբերություն տուր։ Կես լարս ճիշտ քան ինձ հարցրել ես ուր էիր։ Բայց ես քեզ նոր զանգեցի, դու ասիր ես դու։ Մամա, ես քեզ զանգեցի, ասում մամա, դու ուր էիր։ Դու ասիր ես խանութ էի։ Վсё։ Ուրեմն այդքանով բավարար։ Բայց չէի ուզում տանը նստել, ես գնացել էի նրա տոտանց տուն։ Լավ էիր արել, լավ։ Բայց երբ եմ գնալ, եթե դու տանը չես, կամ գնամ Ռոզանց տուն։ Վсё։ Եթե դու էդ տանը չես, ես կա Վիկա հետ գնամ Ռոզանց տուն։ Առանց ինձ հարցնելու իրանց տան ճամփեն երկար ա, գնա, բայց ինձ հարցրու նո։ Դու զանգեմ, դու հարցնեմ։ Դե ճիշտ եմ էլի մտածում, տեսակ տեսքից ինձ սիրուն ա։ Ինձ թվում ա համով չի լինելու, չգիտեմ։ Ես ուտեմ համով կրկնի։ Որ զանգեմ, մեկը կասեմ, մամ, կամ գնամ Ռոզանց տուն, դու էլ ասելու ես հա գնա։ Հա։ Դե դու ես ուտեմ, տեսնեմ համով ա։ Վերցրու կլպիր, դու Վահան, ես կլպեր չգիտեմ, հա, դու կլպի, մամ։ Չէ, Ալեքս ջան։ Վայ, դե մամա քոնը թողնեմ։ Չեմ կարող Հլա, ասել։ նստի ու կլպի։ Եղա։ Հենց որ դու տանը չես, ես քեզ կզանգեմ, դեմ ասեմ, մամա, կամ գնամ Ռոզանց տուն։ Դու ասելու ես, հա, ես էլ գնամ։ Մամա, դու Կարամ խոսամ։ Հա, հա, հա։ Խոսա։ Այստեղ հավի թևիկներ եմ գնել։ Այս էլ էին, հենց իմ աչքի առաջ էին ստանում։ Ասեցի գնեմ աերոգրիլում կսարքեմ։ Վարորդ ենք։ Այս ոնց եմ մաքրելու։ Այ Աստված ջան։ Լավ է, մաքրեցի։ Հետո էլ ինչ ենք գնել։ Ջղայնացրեց ինձ Ալեքսը։ Որ ճիշտն ասեմ, այս հավի թևիկ, ստեղ ինչ ունեմ։ Գիտեք, չէ, ես իմ տոպրակները ոչ մի անգամ գետնի վրա չեմ դնում երբեք։ Դրա համար սենց դնում եմ միանգամից սեղանին։ Ստեղ այ սենց խոշոր սիրուն չամիչ եմ գնել, իրանք շատ-շատ համով են։ Բրգուլ եմ գնել, սենց պահեմ։ Հետո ընկույզ եմ գնել, մեր տանից այս պարոնն ա ընկույզի մասնագետը, համար երեխեքիս կեր եմ գնել, չունեին։ Թուակների համար։ Հա։ Տեսաք ոնց ուզեց։ Տեսաք, չէ՞։ Մակադամիա եմ գնել, իհարկե բանալին էլ հետը։ Թթվասեր։ Մեկ էլ այս պարոնի սիրած մաքրած գետնանուշը։ Մի հատ էլ տվորոգ։ Այսքան բան։ Ես առել ինչպես միշտ կտրոնում օտս։ Հա։ Կերա, ասում է, ես կրտել չգիտեմ։ Ես զգում եմ ինքն ալա եմ բանանի։ Ու դե գիտի էլի, մաման միշտ կա, մաման կարա անի, ինքը պատրաստի ուտի։ Այ էդ ա ուզում։ Այսուհետ այսօր երգ ենք, գիտես, տղա։ Հա, գիտեմ։ Դե կոշիկներդ մոռացար ոնց որ։ Դե հանի։ Այսուհետ տենց չի լինելու։ Սիրելի հետևորդներ ջան։ Ուր ա սրա բանալին։ Հեշտ, հարմար։ Որքանով ա ճիշտ, որքանով սխալ, ասում են շատ օգտակար ա։ Չգիտեմ։ Մի խոսքով, տեսնեմ ինչ եմ անում։ Ուրեմն դեռ չէի հասցրել տեղավորեմ այս եղած չեղածը։ Մեկ էլ զանգում են, որ Աննա ջան, արի, ապրանքդ վերցրու։ Ստեղ չեմ մոռանում։ Ալեքսի ճաշն էլ տաքացնեմ։ Մի հատ միկրոյում դնեմ։ Այնքան էլ համբերատար ա այս իմ Ալեքսը։ Հեչ չի ասի, որ մամա սոված է։ Օպա, տաքացրու։ Ու ասեմ ինչ եմ, հա, առել։ Այս են սիրուն խնձորներ։ Հեռուստե։ Միակ միտքն ա, որից չեմ հոգնում։ Ճիշտ եմ ասում։ Վարունգ, հետն էլ փշոտ։ Սեզոնի գործ, սեզոնային առևտուր։ Ու այ այսքան կանաչ։ Օպանա։ Հələ ինչ եմ դի սպանախը։ Համեմ, կոտեմ, հա, թարխուն, ինչ ուզեք, ինչքան ուզեք։ Երևի սա խոհանոցային էջով նկարեմ, այս պահի համար այսքանը։ Երեխեք ջան, այնտեղ Ալեքսը սիրահացն ա ուտում, այստեղ էլ ոնց եմ պատկերացնում այն դրսում ապրողները, ասեք էլի, որ ճիշտ եմ, չէ՞ ասում, ժողովուրդ, մեր Հայաստանի կանաչեղենի համն ու հոտը ոչ մի տեղ չկա, այս էլ իմ տեղս, ով ներվայն անում եմ, որ ես այդքան դեղեր եմ խմում, բայց թե էդ ա։ Թող էդ ուտի օրա, Աստված էլի առողջություն տա։ Էն մյուսը չկերար, Չեմ սիրում։ Չես սիրում, հա դե լավ դու գիտես։ Ահա, էս հավաք եմ, ինչ կա չկա, կանաչիներս տեղավորեմ ու ժամը քանիսն ա չգիտեմ, բայց երգի ենք գնալու։ Տեսնեմ որտեղ ենք հանդիպում։ Մեր մոտ քամոտ, ցուրտ եղանակ ա։ Այ Ալեքս։ Շփվում ա տղեն։ Իրա դասընկերոջն ա տեսել։ Քամի ա անձրևամաղում, բայց ասել եմ, ինչ ուզում ա ալնի։ Всё։ Այսօրվանից վերսկսում ենք մեր պարապմունքները։ Հերիք ու բավական ա։ Ցուրտ ա, բայց Անձրև էր ա միշտ տաք էր։ Լավ տաք է, բայց դե անձրև էր ա գալի, էլի։ Բայց լավ անձրև է, չէ՞ տանա։ Հա։ Լավ անձրև է, բայց դե ոչինչ։ Անցանք։ Անցան ու գնացին, միայն հուշեր մնացին։ Ոնց են ասում, դե թռանք, շուշուտ գնանք երգի։ Այ ժողովուրդ, ես ուղղակի, հենց գիտեի չեմ նկարում, ես ուղղակի վայելեցի։ Էն ինչ լավ էր, ինչ ընտիր էր, պատկերացրեք, որ մի երկու կտոր մի րոպեանոց բաներ եմ նկարել, Instagram-ում story կդնեմ, կնայեք, ես նստել եմ ու լսել, վայելել Ալեքսիս երգը, մի հատ իրա ոգևորված գնալը նայեք, գալուս նենց քամի ու անձրև էր, մի չգիտեմ, ասեմ գլխարկը թանի, թե գնանք։ Մի խոսքով, էդ ինչ լավ էր, շատ լավ էր, 3 ամիսով էր լսել, արի սենց գնանք, Փարիզը դառավ, ընքան ավտոներ եկան։ 3 ամիս Ալեքսիս կլկլոցին կարոտել էի, ճիշտ եմ ասում։ Իրոք շատ ճիշտ եմ ասում։ Ոգեշնչված գնում եմ տուն։ Հա, Զիզենա, մեր սրտից էր։ Всё։ Տղուկիս ձեռը բռնում եմ ու домой։ Այս ինչ լավ ուրախացա։ Շատ-շատ լավ էր։ Շատ։ Ազիզ, արի, քանի մեքենա չկա, վազի անցնենք փողոցը։ Հա, ոնց չի ասում, ծաղկվել։ Ինչքան ուզում է ասեմ, ասա ծաղկել, ծաղկվել։ Նարի ու ճարի դուր չկա։ Վերջ, դեպի տուն։ Եկեք ուտենք աշխարհի ամենահամով բրդուճը, կանաչիների համով տեսականի, պանիր, լավաշ, վարունգ, Ալեքսի սիրած սասիսկին ու մեզ ասենք բարի ախորժակ։ Ձեզ էլ բարի ախորժակ, կհանդիպենք շատ շուտով։